Գերմանիա յարգորդնախարար Զիգմար Գաբրիելը ասել է, որ Համբուրգում կայանալիք մեծ 20-ի գագաթաժողովի շրջանակներից դուրս Թուրքիայի նախագահի հանդիպումները տեղին չեն լինի։ Ռեջեփ Էրդողանը մտադիր էր հանդիպել Համբուրգի թուրքական համայնքին եւ ելույթ ունենալ։ Նման խնդրանքով Անկարան հունիսի 28-ին դիմել էր Բեռլինին։ Սակայն Գերմանիայի արտգործնախարարը ասել է, թե Գերմանիայի կառավարությունը կմերժի Թուրքիայի նախագահի խնդրանքը։ Գերմանիայի կառավարությունից հաստատել են, որ Զիգմար Գաբրիելի հայտարարությունը համաձայնեցված է կանցլեր Անգելա Մերկելի հետ։ Զիգմար Գաբրիելը նաև նշել է, որ Բեռլինի եւ Անկարայի միջև տարաձայնությունների ֆոնին նախագահ Էրդողանի Համբուրգում բնակվող հայրենակիցների համար ելույթը անհարկի կլինի։ Նա այս մասին խոսել է Ռուսաստանում, Գերմանիայի արտգործնախարարը լրագրողների հարցերին պատասխանել է Կրասնոդարում գյուղատնտեսական արտադրության գործարան կատարած այցելության ժամանակ։ Նախկինում հիշեցնենք, Թուրքիայի սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի ժամանակ եւս Գերմանիայի իշխանությունները արգելել էին Թուրքիայի պաշտոնյաններին քարոշչական հանդիպումներ ունենալ Գերմանիայի քաղաքներում։ Արդ երկրում ապրող Թուրքիայի քաղաքացիները Թուրքիայի համապետական ընտրություններին եւ հանրաքվեին մասնակցելու քվեարկելու իրավունք ունեն։ Համբուրգի բարձրակարգ հյուրանոցները պատրաստվում են հյուրընկալելու տնտեսապես զարգացած մեծ 20-ի երկրների առաջնորդներին, նրանց ուղեկցող պատվիրակություններին։ Գագաթաժողովը անցկացվելու է հուլիսի 7-ից 8-ը։ Մեծ 20-ի գագաթաժողովին մասնակցելու են նաև ԱՄՆ-ի և Ռուսաստանի նախագահները։ Ակնկալվում է, որ Դոնալդ Թրամփը նախագահ ընտրվելուց հետո առաջին անգամ կհանդիպի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Մասնավորապես Ռուսաստանի արտգործնախարարը երկու երկրների առաջնորդների հանդիպումը հնարավոր է համարել։ Միացյալ Նահանգներում շարունակվում է 2016 թվականի ԱՄՆ-ի նախագահական ընտրություններին Ռուսաստանի միջամտության մեղադրանքների քննությունը։ Մինչ գալիք շաբաթ կայանալիք մեծ 20-ի գագաթաժողովը, Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը Բեռլինում հյուրընկալում է եվրոպական մի շարք երկրների առաջնորդներին։ Բանակցությունները հիմնականում վերաբերում են գագաթաժողովի նախապատրաստմանը, առաջիկայում քննարկվելիք հարցերին։ Մերկելը հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Մեծ Բրիտանիայի առաջնորդ Թերեզա Մեյի, Իտալիայի, Իսպանիայի, Նիդերլանդների և Նորվեգիայի կառավարությունների ղեկավարների հետ։ Գերմանիայի խորհրդարանում կանցլեր Մերկելը ասել է, որ չնայած ԱՄՆ-ն որոշել է դուրս գալ Փարիզի կլիմայի համաձայնագրից, Եվրամիությունը հավատարիմ է մնում համաձայնագրին և գագաթաժողովի հիմնական հարցերից մեկը կլինի կլիմայի փոփոխության դեմ պայքարը։ Այսօր Բրյուսելում ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում հանդիպում են Հյուսիսատլանտյան Դաշինքի անդամ երկրների պաշտպանության նախարարները։ Նրանք քննարկում են ռազմական ծախսերը ավելացնելու և Աֆղանստան լրացուցիչ զորքեր ուղարկելու հարցերը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտնել է, որ Դաշինքի անդամ 15 երկիր համաձայն է լրացուցիչ զինծառայողներ ուղարկել Աֆղանստան, ինչպես նաև ավելի զենք տրամադրել գրոհայինների դեմ պայքարելու համար։ Միացյալ Նահանգները ավելի վաղ հայտարել էր, որ պատրաստվում է ևս 3000-ից 5000 զորախումբ ուղարկել Աֆղանստան, իսկ ՆԱՏՕ-ի մյուս անդամները հնարավոր է 1200 զինծառայող ուղարկեն միանալու Աֆղանստանում գործող միջազգային ուժերին։ Ներկա պահին ՆԱՏՕ-ի գլխավորությամբ Աֆղանստանում 13450 բազմազգ զորքեր կան։ Աֆղանստանում տեղակայված միջազգային ուժերը թալիբների դեմ պայքարից բացի վարժեցնում են նաև Աֆղանստանի բանակը։ Լրացուցիչ զորքեր ուղարկելու ՆԱՏՕ-ի որոշումը պայմանավորված է թալիբ զինյալների աճող հարձակումներով, որոնց հետևանքով մեծանում է զինվորների և քաղաքացիների զոհերի թիվը։